Եվրոպական Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպան Լայսա Ալավերդյանը, բարև ձեզ, Տիկին Ալավերդյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ այս զրույցին, օրվա թեման կապիտուլացիոն պայմանագրի ստորագրումից հետո էլ նորից շարունակվում է մնալ գերիների թեման։ Այսպես մինչոր փոքրիկ խմբեր է, հա, վերադարձնում, սա շատերը եւ դրա դիմաց Նիկոլ Փաշինյանը տալիս է մեր Հայրենիքի քարտեզները թշնամուն, ինչպես երբ դուք լսում եք մեր զրույցը պարոն Ղազարյանի հետ, փաստորեն սա երկրորդ բանն է, դավաճանական, հա, գործողությունն է, որովհետև թշնամին չէր կարող մտնել մեր տարած, համենայն դեպս իր բավականին մեծ միջոցներ էին պետք, բավականին ժամանակ էր պետք, որպեսզի կարողանային ականազերծել եւ մտնել մեր հայրենիք, փաստորեն այսպես է հերթական նվերն է տրվում Ալիևին, ինչպես է գնահատում այս ողջ process-ը, խնդրեմ։ Ես կսեմ նրանից, որ Ադրբեջանից բոլոր դեպքերով, որ Ադրբեջանը շարունակում է կոպտորեն ոչ միայն ոտնահարել միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, այլև ուղղակի հակադրվում է շատ հատկանշական է, որ այդ դեպքում միջազգային հանրությունը միջև անգամ ողջունում է։ Ես դա եմ ուզում նշել, այսինքն այստեղ կա այնպիսի կտիկ աշխարհաքաղաքական և այլ պայմանավորվածությունների ու շահերի, որը դարձնում է Նիկոլ Փաշինյանի թիմը, դարձնում է այնպես երանելի թիմ, ես դա ընդգծում եմ։ Եվրոպայի համար թե Ալիևի համար։ Այո, եւ Ալիևի եւ Եվրոպայի, Ալիևի համար թե Ալիևի եւ Եվրոպայի, դա երանելի թիմ է առաջին։ Նա ինչքան գիտենք, միջև անգամ երանելի է և այն խավի համար Հայաստանում, որոնք ընդգծված պրոթուրքական ունեն այդպես կողմնորոշում։ Եվ կարծում եմ, որ ճիշտ ժամանակն է, որ մեր հասարակագետները մի անգամ գոնե ոչ թե հարցումներով, այլ ընդհանրապես լուրջ ուսումնասիրություն անցկացնի, որ հասկանանք, թե մեր հասարակությունը ինչքանով է փոխվել 1988 թվականից հետո։ Ես ընդգծեմ, որ սովետական ժամանակվա այսպես մեծացած և այսպես ձևավորված սերունդը բարձրացրել է Ղարաբաղյան շարժում, հետագայում հաղթել է Արցախյան պատերազմում, ազատագրելով Ադրբեջանի իրավական առումով չպատկանող այն բոլոր տարածքները, որոնք որ կոչվում են 7 շրջան։ Թող ինչ որ մեկը, եթե ինչ չի հավատում փորձագետներից կամ այդ թիմի դատակորներից, ցույց տա մի փաստաթուղթ միջազգային, որևէ փաստաթուղթ, որտեղ գրված է, որ բոլորը սպարտավոր եք ճանաչել իրար սովետական շրջանի սահմաններում։ Այդպիսի փաստաթուղթ չկա, ավելի և Ալիև և Նիկոլի Սարտուն փաստորեն կա։ Ես ուզում եմ ասել, մենք առաջնորդում ենք գրել, ես նվիրում եմ հողերը մեր տարածքներ, այո, ես իմ խոսքերը, ինչու չկա, որևէ իրավական առումով այդ շրջանները չեն պատկանում Ադրբեջանի, նրանք նվիրվել են սովետական ժամանակ քաղաքական ինչ-ինչ հաշվարկներով, և ավելին է արվել միջազգային հանրության այսպես կոչված, այս արևմուտ կոչվածից, արվել է ավելինը 91 թվականին, ինչու, որևէտև թեկուզ գրավոր որևէ տող չկա, բայց իրենք կարողացել են համոզել ազգային էլիտային այդ ժամանակվա ՀՀՇ-ին իր առաջնորդի հետ, որ դա պետք է այդպես արվի, թեկուզ իրենք իրենց պաշտպանել են։ Փաստաթղթում, որտեղ խոսվում է ապագա ճանաչելու մասին Ռուսաստան և այլ, այդպես է գրված, և այլ սովետական հանրապետություններին, գրված է, մեր այդ ճանաչումը չի կանխորոշում սահմանների հարցը, այսինքն լինելով հմուտ աշխարհաքաղաքական խաղերի հմուտ, այսպես ասած, խաղացողներ, իրենք իրենց, այսպես ասած, ռենոմեն պաշտպանել են, իրենց իմիջը պաշտպանել են, արի ուտես, որ Հայաստանի առաջի քաղաքական էլիտան ժամ առաջ փորձել է և իրականացրել է Արցախի բերից
ազատվելու քայլը։ Այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք, դա շարունակությունն է։ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ ՀՀՇ-ի որդեգրած քաղաքականության։ Ես ուզում եմ մենք հստակեցնենք, որ այդ քաղաքականությունը վերին աստիճանի այդ խաղացողների համար շատ սրտով է։ Ուղղակի այն ժամանակ Տիկին Ալավերդյան, մեր հասարակությունը, ես մի խոսքի մեջ ասեցի, շատ ավելի հայրենասեր է, շատ ավելի ազգային էր, եւ թեքելով էս դուրս վռնդես, տշեց այսպես հազար ներողություն բարձ համա իշխանությունից եւ ամեն իսկ այս իսկ մենք իմունային համակարգը թուլացած 20-30 տարի հետո ոչ միայն իմունային թուլացավ ընդհանուր առմամբ եւ այն ընկալումը, օրինակ երկու օր առաջ մի զրուցել եմ մեկի հետ, որ ասում է, հիմա ինչ եք ասում, ապրել եք, չէ՞, թուրքերի հետ, ադրբեջանցիների հետ, իհարկե ապրել եք, հետո եղել է Բաքու, գրդինի Սումգայիթ, Բաքու, Գանձար եւ այլ 320-ից ավել բնակավայրեր, որտեղ հայերը հենց այդպես ապրում են, որ այն երբ է եղել ցեղասպանությունը, արդեն սրանք ուրիշ են։ Ես չեմ հասկանում, այս 30 տարվա ընթացքում 500,000 հայերի ցավը առ ոչինչ չէ ձեզ համար։ Պաստորեն, այո։ Պաստորեն, այո։ Գիտեք, ես դայթը բթացում եմ, բթամտություն է, գիտություն է, չգիտեմ, կենթանական ինչ-որն է։ Բա ուղղակի օպերացիան, բա այդ բանը, այդ խոսացողը մոտավորապես 45 տարեկան է։ Ասում եմ, ինչի մասին եք խոսում։ Դե դա ուրիշ է։ Մենք մեղավոր ենք, ասում եմ, որովհետև որոշում է ընդունել Արցախի այդ լղմի այդ մարմինը, որոշում է ընդունել միանալու Հայաստանի, ասում եմ, դուք սխալ եք, նրանք ընդամենը դիմել են խնդրանքով եւ դա առաջի դիմումը չի եղել, բերել են հիմնավորումներ, որ մի հանրապետություն է սովետական, միացնեն մյուսին, ես բոլորին պետք է ասեմ, մինչ այդ դեպքը 35 այդպիսի դեպք է, երբ որ սովետական միությունում մի հանրապետություն այդ ինչ որ տարած կամ շրջան կամ տեղափոխել են, այլ ամենահայտնին ձեզ համար, որը մինչև այսօր դարավ կրվախունձոր, դա Ղրիմն է։ Ի վերջո դա ոչ մեկը չի դիմադրել։ Խրուշչովը լինելով այո առաջի քարտուղար ժամանակին այդպես ստորագրեց եւ ռուս Ղրիմի, ռուս թուրքական պատերազմներից հետո եւ այլն Ռուսաստանի տարած կանկապտելի տարած Ղրիմը նվիրեցին Ուկրաինա։ Ինչո՞ւ, ասում եմ, դեռ ոչ սովետական միությունն է, ի՞նչ է եղել։ Հիմա Սիրիան է, նույն սովետական միությունը չէ։ Ես հենց դրանից եմ ուզում սկսել։ Դա մեկ, դա առաջին մասը։ Դուք ձեզ համար պատրաստում եք նոր ցեղասպանություն։ Մի կարծեք, որ ձեր արածը զուտ մեկանձի պաշտանունք է։ Դուք այսօր նպաստում եք Ադրբեջանին եւ իր այսպես ասած տիրոջ Թուրքիային պատրաստելու եւ իրականացնելու մինչեւ 23 թիվը, որովհետեւ անցած ցեղասպանությունը 15-ից 23-ն է եղել, իրականացնել եւ ավարտել հայերի ցեղասպանությունը։ Ես խնդրում եմ, դա մեղադրանք չի։ Ես ուզում եմ դուք հասկանաք, ինչ եք արել։ Հնարավոր է Նիկոլին ընտրելու։ Այո, կարող է պատահել բոլորովին այլ բանով եւ այլն, դեմ եք եղել այն մեկի, մյուսին, ճանաչել եւ ուզին, չորրորդին, այո։ Օրինակ դեպիներից մեկը օրերս ինձ ասում էր, պիտի Հուսեին Պողոտան քանդեն, ասում եմ ինչու, ասում եմ YouTube-յան կանալում ես նայեցի, տեսա, որ 10 տարի առաջ այնտեղ անդադ մարդկանց է սպանել գաղտնի, թաղել են Հուսեին Պողոտը։ Ինչ եք ասում, հա։ Պատյասեք եվ է դեպիլը ասեն գնացել է այդ հիմա ես խոսքը չոգտագործելով բոլոր անհասկացողներին ասեմ ձեզ, այդ պողոտան չի կարելի քանդել, որովհետև այդտեղով քանդել է քաղաքացի, քայլել է քաղաքացի Փաշինյանը Անգելա Մերկելի հետ։ Այո, դա բավարար է, չէ՞, որ ես փրկեմ այդ պողոտա։ Այո, բավարար է, որ հատկապես որ Նիկոլը այս տարվա վերջ մենք նման ավելի փայլուն պողոտային ունենալու կոնդում, այո, դե Նիկոլը կառուցելու է։
Կոնդում մենք դիգնանք տենց քայլենք, որտե բացի ասֆալտ փռելուց, ասֆալտ քանդել փռելուց, հիմա կոնդը կառուցելու։ Եթե նայեք, այդ մի բան, որով որ ես կրկնում եմ, բոլոր դրանք, ովքեր սիրուց, անհասկանալուց, ատելություն այլոց հանդեպ, ինչից որ բխեցրել են իրենց որոշումը, նրանք փաստորեն որոշել են օգնել Թուրքիային եւ իր կողմից ստեղծած ցեղասպան Ադրբեջանին իրականացնել եւ ավարտել հայերի ցեղասպանը։ Նրանք ովքեր ընտրեցին Նիկոլին, կամ ովքեր չգնացին ընտրության։ Ովքեր որ չգնացին ընտրության։ Ես մի քանի անգամ եմ ասել, ես բոլորովին չեմ պատասխանատվությունը դնում բարձում զուտ այն մարդկանց, ովքեր ես չգիտեմ ինչ, այսպես ասած, հիմքերով ընտրել են այն իշխանությունը, որը իմ երկու մայրական եւ հայրական յուղերը հանձնել են թուրքերին։ Ես չգիտեմ նրանք ինչով են ղեկավարվել։ Ես ուզում եմ իրենք իմանան, ինչ են արել նրանք, ահա այս մոտակա մեր ժամանակահատվածի համար։ Նրանք օգնում են եւ նպաստում են Թուրքիային եւ իր կողմից ստեղծած ցեղասպան Ադրբեջանին ավարտել իրենց 100 տարվա ցեղասպանական ռազմավարական նպատակը, ավարտեն հայերի ցեղասպանությունը ամբողջ այս արևելյան, այսպես ասած, կողմերը, որոնք որ ոչ թե արևմուտքին են հայերին, այս արևմտահայերին, այլ արևելա հայերին, լինի դա Հայաստանում, Արցախում կամ այլ տարածքներում, որոնք եղել են հին հայկական հողեր եւ դարձել են ադրբեջանական ԽՍՀՄ։ Դա առաջին մասը։ Երկրորդը՝ հարգելի թիմ, որը Վարպետ Մուկուչյանի ձեռքով հավաքել է նկարած 53 ամբողջ 6 տասնյակ, դա պետք է մեզ բոլորիս համար է կներեք, այո, տհաս մտքով։ Ահա այդ թիվը եւ այդ թիմը, որ եկել է, ես խնդիր ունեմ բոլորովին այլ առումով։ Արդյոք այդ թիմը հասկանում է, որ նա իրականացնում է ցեղասպանական այդ ծրագիրը։ Ես լսեցի մի քանի պատգամավորների, որոնք ասում են, որ պետք է բոլոր ոչ համաձայն չի այս մեր թիմի հետ, պետք է բոլորը լքեն ուղղակի իրենց պաշտոնները առնվազն գործադիրից։